Ինչու է տղամարդ լինելն ավելի լավ, կես լուրջ, կես կատակ։ Facebook-յան օգտատեր Ալինա Դերցյանը գրում է. Հումորի զգացումից զուրկ պուրիտաններին կատեգորիկ խորհուրդ չի տրվում կարդալ կամ լսել։ Ամբողջ կյանքի ընթացքում ձեր ազգանունը մնում է նույնը։ Ձեր ընկերները կարող են վստահ լինել, որ իրենց հոգին չեք հանի, միթե ոչ մի նորություն չնկատեցիր հարցով։ Դուք չունեք տրամադրության տատանումներ։ Ձեզ համար շոկոլադն ուղղակի քաղցրավենիք է։ Դուք կարող եք դառնալ երկրի նախագահ։ Դուք կարող եք սպիտակ շապիկ հագնել, երբ գնում եք ջրային զբոսանքի։ Նոր կոշիկները չեն հարում ձեր ոտքերը։ Բնական է, որ կուշտ ուտելուց հետո դուք պիտի բխկաք։ Դուք հանգիստ կարող եք ընդհատել ընկերոջը, երբ նկատում եք, որ արդեն սուտը ստի վրա է հնարում։ Երբեք չեք նյարդայնանում, երբ չեն նկատում, որ կտրել եք ձեր մազերը։ Մեքենան վերանորոգող մեխանիկները ձեզ ճիշտն են ասում։ Միանման աշխատանքի դեպքում միանման աշխատավարձ եք ստանում։ Ստիպված չեք դիմանալ էպիլացիայի կտանքներին։ Ձեր զգայուն մասերին երբեք չի դիպչում տաք պարաֆինը։ Կնճիռները ձեզ ավելի հմայիչ են դարձնում։ Դուք իրար չեք խառնվում, երբ ձեր մազերին ճերմակն է խառնվում։ Ստիպված չեք առիթներ հնարել կրիտիկական օրերին հանկարծակի անհրաժեշտաբար սենյակից դուրս գալու համար։ Ձեր հետույքը կարևոր դեր չի խաղում աշխատանքի ընդունվելու հարցազրույցի ժամանակ։ Զրուցելիս մարդիկ նայում են ձեր դեմքին, այլ ոչ թե կրծքին։ Ձեր հեշտանքն իրական է միշտ։ Եթե ինչ-որ մեկը ձեզ որպես մարդ այնքան էլ դուր չի գալիս, դա դեռ չի նշանակում, որ նրա հետ չի կարելի կարգին սիրով զբաղվել։